ձեզ իրավունք TV տաղավարում հյուրընկալել ենք Երևանի ավականու լույս խմբակցության անդամ Թեհմինա Վարդանյանին։ Շնորհակալություն Տիկին Վարդանյան հրավերն ընդունելու համար։ Տիկին Վարդանյան, նախ սկսենք նախորդ տարվա տարեվերջին, հա, աղմկոտ իրադարձություններից, բավական վայրի վերումներ տեղի ունեցան ձեր փոքրիկ խմբակցությունում։ Ի վերջո ամեն ինչ արդեն հարթված է, որոշված է, թե դեռ հարցեր կան ձեզ համար։ Չէ, այնտեղ էական որևէ խնդիր ի սկզբանե չկար, բացի իհարկե պարոն Խարժակյանի մանդատը վայր դնելու հետ կապված, ինչին ես ի սկզբանե միտված էի, որ պարոն Խարժակյանը վայր չի դնելու, որովհետև իսկապես շատ արժեքավոր, չափազանց արժեքավոր ավականու անդամ է և իր ուրույն գիծը ունի Team ոլորտում և արդեն 3 տարի է մեր խմբակցության ղեկավարն է, թե ելք դաշինքի ժամանակ, Երևանի ավականու ելք խմբակցության ժամանակ, այնպես նաև լույս խմբակցության ժամանակ, բայց այնուամենայնիվ այդ խոսակցությունները կարող ենք վաղուց համարել փակված, որովհետև մեր խմբակցությունում բնականոն աշխատանքներ են ընթանում, մենք չենք էլ կենտրոնացել այդ ամենի վրա, այսինքն բացի այդ 1-2 օրվանից, մնացյալը մեր խմբակցությունում որևէ ճգնաժամ չկա, որևէ անհարթ բան չկա, սովորական առօրյա քննարկումներ, աշխատանքներ։ Այս մասով հորդորում եմ բոլորին, ինչպես վարչապետն է սիրում ասել, հանգիստ նստել տեղները և չթույլ տալ շահարկել նման միջադեպերը, որովհետև իսկապես այդտեղ որևէ խնդիր չկա։ Տիկին Վարդանյան, այս ամբողջ աղմուկից պարզ դարձավ, որ Լուսավոր Հայաստանը ցանկանում էր ասել, որ պատասխանատվություն չի կրում մյուս 2 անդամների համար, հա, ձեր և Անի Խաչատրյանի, այդպիսին էր համենայն դեպս տպավորությունը, այս դեպքում ում է ղեկավարում խմբակցությունում Դավիթ Խաչատրյանը։ Տեսեք, Լուսավոր Հայաստան կուսակցության հայտարարություններին կոռեկտ չեմ համարում նույնիսկ անդրադառնալ, ես դա արդեն մի քանի անգամ ասել եմ, ինչ վերաբերում է պարոն Խարժակյանին, այդտեղ մեր մոտ ղեկավարել չղեկավարելու խնդիր չկա, մենք գործընկերային ենք և միշտ է այդպես եղել բոլոր ժամանակներում, այդտեղ որևէ այդպես ղեկավարել չղեկավարելու խնդիր կամ որ ղեկավարն է իր խոսքը պետք է ասի, ոչ, մենք շատ հարգում ենք պարոն Խարժակյանին և դա վստահաբար փոխադարձ է և մենք թիմային աշխատում ենք։ Թիմային աշխատում ենք, երբեմն տարբեր հարցերում, իհարկե դրանք շատ քիչ են, բայց լինում են այլակարծություններ, ինչպես նաև նախկինում, երբ մենք 14 հոկանոց խմբակցություն էինք, այնպես և հիմա, և դա բնական է, որովհետև այնուամենայնիվ ներկայացնում ենք տարբեր քաղաքական ուժեր և տարբեր դիրքորոշումներ կարող ենք ունենալ տարբեր հարցերի շուրջ, բայց հիմնականում մեր ընդհանուր մենք գալիս ենք կոնսենսուսի և դիրքորոշում միասնական է։ Թուք դարձաք Երևանի ավական անդամ, երբ վանդատը վայր դրեց Անի Սամսոնյանը, Լուսավոր Հայաստանն ասում է, որ խմբակցությունում մեր դիրքերը թուլացել են, մենք ունենք ընդամենը 1 ներկայացուցիչ, բայց պատասխանատվություն ենք կրում ամբողջ խմբակցության համար, հա, գիտեք, որևէ մեկը մեղավոր չի, որոշումը չէր, որ մանդատը պահել և ավելի ուժեղ դիրքեր ունենալ նույն խմբակցությունում։ Գիտեք, Լուսավոր Հայաստան կուսակցության ներ կուսակցային խոսակցությունները չեմ ուզում մեկնաբանել, ոչ էլ նրանց հայտարարությունները տվյալ մասով, և որևէ մեկը մեղավոր չի, որ ցուցակը համամասնական այդպես է կազմվել, և որ այս պահին ընդամենը պարոն Խարժակյանը մեկ ներկայացվածություն կա ավականյում կուսակցության կողմից, բայց նորից եմ ասում, գլոբալ հարցերի հետ կապված մեր դիրքորոշումը միասնական է և շատ պինդ է, ինչպես նկատել եք, ինչպիսին օրինակ բյուջեն է, զարգացման ծրագիրն է, ինչ-որ տրանսպորտի հետ կապված խնդիրները, վերելակների հետ կապված խնդիրները, այսինքն գլոբալ հարցերում մենք 2 կուսակցություններն ունեն նույն դիրքորոշումը, նույն դիրքորոշում և էստեղ իսկապես ավականու գործունեության մեջ տարբերություն չկա, ով որ կուսակցությունից է, խնդիրը քաղաքն է, խնդիրը քաղաքի ամենօրյա էլ ավելի ավելացող խնդիրներն են և խնդիրը քաղաքային տնտեսությամբ զբաղվելն է, թե որ կուսակցությունից կլինես, դա արդեն երկրորդային հարց է։ Բացառում եք, որ դուք և Անի Խաչատրյանը ինչ-որ մի փուլում խմբակցության ղեկավարի փոփոխության հարց կբարձրացնեք։ Ես գրեթե վստահ եմ, այս կյանքում ոչինչ չի բացառվում, բայց գրեթե վստահ եմ, որ նման իրավիճակում չենք հայտնվի,
Որովհետև անկեղծորեն մեր խմբակցությունում որևէ ճգնաժամ չկա, որևէ ճգնաժամ չկա։ Լինում են տարբեր խոսակցություններ, գալիս են, անցնում են, բայց պետք չէ կանգ առնել նմանօրինակ խոսակցությունների վրա եւ ինչ որ կետից չշարունակել համագործակցել։ Մեզ մոտ ամեն ինչ նորմալ է։ Տիկին Վարդանյան, դուք նշեցիք, որ երկու կուսակցություններն են նույն դիրքորոշումները ունեն, հա, Երևանի խնդիրների հետ կապված։ Ժամանակին 3 կուսակցությունները ունեին նույն կարծիքները, նկատի ունեմ քաղաքացիական պայմանագիր, Լուսավոր Հայաստան եւ Հանրապետություն կուսակցություն։ Ինչ եղավ, որ հանկարծ ձեր տեսակետները այդպես կուսակցությունը դարձավ իշխանություն։ Ընդհանրապես սրատա կարելի հասկանալ ամեն ինչ, որովհետև այո, մենք մեր փորձով, ես իմ անձնական փորձով տիմ ոլորտում, լինելով ելքմբակցության անդամ, լինելով ելքմբակցության քարտուղար, ես կետ առ կետ հիշում եմ տարբեր ժամանակներում տարբեր քաղաքային խնդիրների հետ կապված բոլորիս դիրքորոշումը, որովհետև մենք նաև այն ժամանակ նիստերը արձանագրում էինք եւ այդ արձանագրությունները մինչ այսօր կա, դա իհարկե մենք անում ենք մեր խմբակցության համար, բայց այդ արձանագրությունները մինչ այսօր կա, որոնց մեջ նշված են կետ առ կետ յուրաքանչյուրի կարծիքը որևէ հարցի շուրջ, յուրաքանչյուրի դիրքորոշումը կամ մտավախությունը։ Հենց այդ կետերի համար իրենք դարձան իշխանություն, որտեղ ժողովուրդը վստահ էր, որ իրենք գալու են իշխանության եւ պայքարելու են այդ ամենի դեմ։ Ինչու չունեցան այդ օրինակ, դուք վերջերս անդրադարձել եք թանկացումների հավերաբերյալ, ժամանակին ինչպիսի դիրքորոշում ուներ նույն ելքդաշինքը, այսօր արդեն ականատես ենք լինում թանկացումների, անգամ 3 արդեն գազի գնի թանկացման մասին էին քիչ-քիչ փորձում ակնարկել։ Տեսեք, ես այդ գրառումն արել էի հիշողությունը վերահրապարակելով, որը 2018 թվականի էր, եւ ամենազավեշտալին այն է, որ քաղաքացիների մթագնաց ներողություն եմ խնդրում իհարկե, բայց այդպես է երևում, մթագնաց ուղեղի դրամաչափով քաղաքացիների մի որոշ մաս ինձ մեղադրում է, բա այն ժամանակ ինչի չէիք խոսում, այսինքն ես 2018-ի հրապարակում եմ վերահրապարակել եւ ինձ ասում են այն ժամանակ ինչի չէիք խոսում, ինչի չէիք խոսում թանկացումների մասին։ Այո, մենք 2018 թվականին ելդաշնքի շրջանակներում պայքարում էինք շղթայական թանկացումների դեմ, ինչպես գիտենք, օր-օրի լինում են թանկացումներ, ամեն հասարակ պարենային մթերքից սկսած մինչև ավելի մեծ եւ ավելի թանկարժեք ապրանքների, եւ ես ուղղակիորեն զարմանում եմ ոչ թե իշխանությունների վրա առաջինը, այլ զարմանում եմ հասարակության վրա, որ այն ժամանակ թանկացումը աննորմալ էր, հիմա նորմալ է։ Ինչի տակ է փաթեթավորվում, դե իշխանությունը հիմա կոռուպցիայով չի զբաղվում։ Դա դեռ վիճելի հարց է, եւ որևէ մեկը այս պահին չի կարող վստահաբար ասել, որ իշխանությունը կոռուպցիայով չի զբաղվում։ Քավլիցի ես էստեղ որևէ մեկին չեմ ուզում մեղադրել, որևէ իշխանական անդամի կամ նախարարի կամ, չգիտեմ, տիմ ոլորտի ներկայացուցիչի, բայց ով վստահաբար գիտի։ Հիմա, այսինքն, իշխանությունը հիմա ինչ անում է, նույնը նաև քաղաքապետարանում։ Ես ապշում եմ այն մարդկանց վրա, որ օրինակ կամազների հետ կապված, հայտնի կամազների պատմության հետ կապված ասում են, դե հո կամազը տուն չէր տարել։ Դե հիմա օրինականացվել է կոռուպցիան պարգևավճարների տեսքով։ Սրանք ի վերջո որքանով էին արդարացված։ Գիտեք, պարգևավճարը որպես երևույթ ես գնահատում եմ դրական, որովհետև դա աշխատակցին խրախուսելու միջոց է, եւ երբեք ված չեմ վերաբերվել պարգևավճարին, բայց այստեղ խնդիրն այն է, որ երևի թե որոշակիորեն ժողովուրդը նույնիսկ պատրաստ չէ այդ թվով պարգևավճարներ տալ բյուջեից, թե կլինի դա համայնքային բյուջե, թե պետական բյուջե, եւ հաշտվել այդ մտքի հետ։ Եթե համացանցում նայում ենք, բոլորը գրեթե դժգոհում են այդչափ պարգևավճարներից, հա, դե իշխանությունը ունի մի շատ հետաքրքիր նախադասություն, դե այն ժամանակ կոռուպցիա էին անում, կոռուպցիայով էին զբաղվում եւ կաշառք էին վերցնում, հիմա չենք վերցնում, պարգևավճար ենք տալի։ Շատ լավ է, որ պարգևավճար եք տալիս, բայց միանգամից կրկնապատիկ կամ երրապատիկ պարգևավճարն է, դա կարծում եմ մի փոքր չափից ավել է։
մի փոքր չափից ավել է, որովհետև դա նաև բորբոքում է ժողովրդի մտքերը եւ ժողովրդի ընդհանուր վիճակը, որովհետեւ ըստ էության հիմա կբոլորի արդեն շուտով հեղափոխության 2 տարին, բայց ես չեմ տեսնում, որ քաղաքացին քաղաքացու կյանքի որակը բարելավի կամ քաղաքացին մի փոքր թոթափի իր կենցաղային հոգսը ինչ որ կետերում, այլ չանդրադառնանք նույնիսկ այն նախադասությանը, որը վարչապետն ասել էր, որ հաղթությունը ձեր գլխում է։ Չենք հաղթահարել այդ ոչ։ Տիկին հաղթահարել ենք։ Թե դուք ավելի շատ եք շփվում երևանցիների հետ, դուք պիտի իմանաք։ Ոչ, որովհետև ես նաև ասեմ, այն ամենը, ինչ կատարվում է սոցիալական հարթակում, դա դեռ ընդհանուր պատկերը չէ, եւ ես վստահեցնում եմ, որ սոցիալական ցանցերից դուրս կյանք կա եւ շատ ավելի ռեալ է եւ շատ ավելի իրական է, եւ որում նաեւ կան շատ ավելի լուրջ խնդիրներ, լուրջ բողոքներ, թե կապված կենտրոնական իշխանության հետ, թե կապված քաղաքային իշխանության հետ, այսինքն այն չի, որ ինչ որ ֆեյքերի կազմակերպություններ կառավարում են համացանցը եւ փորձում են ցանկացած հարցով նույն իսկ ինչը շատ զազրելի է եւ ինձ ահավոր զայրացնում է, նույնիսկ զոհված զինվորի ծնողի ելույթի տակ գրել հայհոյանքներ կամ վատաբանել, այսինքն մենք ինչ ենք սպասում, մենք այդ համագործակցությանը սթափության կոչ էր անում և տեսնում, որ այստեղ անվտանգության խնդիր կա ապերության մտնոլորտի հետ կապված։ Այո, ես եւս այդ կարծիքին եմ, եւ ինչն է հետաքրքիր, որ սթափության կոչ անում են բոլորը։ Սթափության կոչ անում են բոլորը, բայց ոչ իշխանական ֆեյքերը, ոչ ընդդիմադիր ֆեյքերը, ի վերջո այդ կոչի հետքերով չեն գնում, այսինքն չեն ենթարկվում, չեն ենթարկվածնում։ Եթե այսօր քաղաքացին խնդիր ունի օրվա հացի, որի համար եւ որոշակի գումարով հայհոյանքներ է գրում կամ վատաբանում, չգիտեմ, փոքրից մեծ կին թե տղամարդ տարբերություն չկա, ուրեմն մեր երկիրը իսկապես շատ վատ վիճակում է, տնտեսապես եւ սոցիալապես շատ վատ վիճակում է, եթե մարդը 1000 դրամի համար պատրաստ է մի ամբողջ օր նստի եւ հայհոյանք գրի, այլ անձի, անկախ նրանից ով է այդ անձը, այլ անձի հասցեին, ուրեմն մենք լուրջ մտածելու բան ունենք։ Ձեզ մեղադրում էին, որ դուք եկել եք անձնական դաշտանցել եւ անձնական վիրավորանքներ եք հնչեցնում, օրինակ քաղաքապետի հասցեին, հա։ Գոնե անցած տարի վերջին նաեւ մեկնաբանություններ եղան ձեր հասցեին։ Ինչպես եք դուք դրան վերաբերում եւ այսօր կա ափսոսանք փոշմանելու ինչ որ ցանկ։ Առանձնապես չծանրանալով այդ թեմայի վրա, ասեմ, որ ես կետ առ կետ պատասխանել եմ այդ հայտնի ելույթում, ենթադրում այդ ելույթի մասն է խոսքը, կետ առ կետ պատասխանել եմ քաղաքապետի մեզ ուղված արտահայտություններին, ճակերտների մեջ ասած արտահայտություններին, կապված կոմենտների հետ, կապված հանրապետականի ժամանակ աշխատելու հետ եւ այլ եւ այլ, այդ որևէ անձ, ես ուզում եմ մենք հստակ տարբերակում դնենք վիրավորելու, անձնական դաշտանցնելու եւ ուղղակիորեն արձանագրելու միջեւ։ Ոչ, ես կետ առ կետ արձանագրել եմ այն փաստերը կամ այն երևույթները, որոնք եղել են նախկինում, կետ առ կետ արձանագրել եմ։ Շատերը ինձ մեղադրեցին ասելով, որ անձնական բնույթի ես մեջբերում եմ քաղաքապետի նախկին աշխատանքը կամ, չգիտեմ, կնոջ շոր հակնելը, քավլիցի, ոչ ես եմ այդ շորը հակցրել, ոչ ես եմ այդ մեկնաբանությունները գրել, ոչ էլ ես, օրինակ, ֆիլմի պրոդյուսերն եմ եղել, ես շատ հարգանքով եմ վերաբերվում, ինչ այսօր անչափ սիրում եմ քաղաքապետի նախկին գործունեության արդյունքը կլինի, դա հաղորդումների տեսքով կլինի, դա ֆիլմերի տեսքով, ես իսկապես ես դրա տակ մեծացել եմ եւ որևէ մեկը թող ինձ չմեղադրի, որ ես այդ մասով տանում եմ անձնական դաշտ, ոչ։ Եթե քաղաքապետը նախկինում եղել է դերասան, եթե դա ամոթալի փաստ է, ինչը ես չեմ կարծում, քաղաքապետը չպետք է գար այդ աթոռին։ Եթե եկել է այդ աթոռին, ուրեմն դա ամոթալի փաստ չէ, ես էլ եմ այդպես կարծում։ Այդ դեպքում ինչու են ամեն անգամ ասում, որ ես հատում եմ անձնական այդ անձնավորված դաշտը եւ քաղաքապետին ինչ-որ բաներ եմ հիշեցնում, ոչ։ Ոչ։
դա նորմալ է։ Այդ մարդը այդ գործունեությամբ զբաղվել է 20 եւ ավելի տարի։ Մենք բոլորս այդ տեսանյութերի տակ մեծացել ենք։ Եվ ևս մեկ անգամ ասում եմ, ամենայն հարգանքով եմ վերաբերվում քաղաքապետի նախկին աշխատանքին։ Տիկին Վարդանյան, Երևանի ավականիում կան ավականու անդամներ, որոնք ոչ թե նախկինում, այլ հիմա հա զբաղված են մեկ այլ աշխատանքով, օրինակ Խաչունցը ներգրաված էր Հուզանք եւ Զանք այդ աղմկոտ ներկայացման մեջ։ Սա ի վերջո ամոթալի չէ Երևանի ավականու անդամի համար, հա, երբ նա ի վերջո ներկայացնում է երևանցիներին թիմ կառույցում։ Ուրեմն Երևանի ավականու անդամը Երևանի օրենսդիր մարմին է, եւ այստեղ գրեթե տարբերություն չկա պատգամավոր թե ավականու անդամ, որովհետեւ երկուսի պատասխանատվությունն է ամեն մեկին իր բնակավարում եւ իր մասշտաբներում նույնն է, այսինքն եթե դա լիներ ինձ ուղղակի հետաքրքրում է, եթե դա լիներ ազգային ժողովի պատգամավոր, նույն մեկնաբանությունները եւս լինելու էին, որ դա նորմալ է, որ ավականու անդամը, չգիտեմ, ողնում է փողոցում կամ, չգիտեմ, հաճում է երևի, որովհետեւ տեսանյութից այդպես է երևում, եւ այստեղ եւս որևէ այն ժամանակ էլ ինձ որոշ մարդիկ փորձեցին մեղադրել, որ ես այդ նախադասությունը, որ ինձ համար գոնե ինձ համար անթույլատրելի է ավականու անդամի նման կեցվածքը, երբ ես ասում եմ, որ ավականու անդամը չպետք է մետրոյի հարակից տարածքում ոռնա, ինձ ասում էին՝ դուք վիրավորում եք։ Եվս մեկ անգամ ասում եմ, ես չեմ վիրավորում։ Ես ընդամենը փաստն եմ արձանագրում։ Այո, դա ինձ համար անթույլատրելի է։ Եվ հասարակության, ինչպես նաև ընթացիկ երևաց, հասարակության մեծ մասի համար դա իսկապես անթույլատրելի է, գիտեք։ Եթե դա լիներ փակ դահլիճում, եթե դա լիներ հրավիրատոմսով միջոցառում կամ տոմսերով միջոցառում, դա այլ կերպ կընկալվեր։ Բայց ի՞նչ է նշանակում կանայք մետրոյի հարակից տարածքում նման օրինակ գործունեություն ծավալել։ Սա ինձ համար գոնե անթույլատրելի է, եւ երևի թե այո, ես հետամնաց եմ որոշակի օրեն այս հարցի հետ կապած։ Եթե նրանք համարվում են առաջադեմ, ես ընդունում եմ, որ ես ունեմ հետադիմական հայացքներ նման օրինակ հարցերի հետ կապած, որովհետեւ ես չեմ ուզում քրոջս բալիկի հետ մետրոյից դուրս գամ եւ տեսնեմ կանայք նման ձայներ են հանում, եւ քրոջս բալիկի ինձ պատտվի եւ ասի, որ մորաքույր դու ելես հաճում կամ ոռնում։ Այս ցանցերում նաև Երևանի ավականու շատ անդամներ հիպերվանականատես են կլինում, որ տարբեր, այսպես ասած, խրախճանքների են հա մասնակցում, մեկնաբանություններ, վիրավորանքներ եւ այլն եւ այլն։ Ի վերջո Երևանի ավականու անդամը պետք է կաշկանդված լինի կամ գոնե զսպված լինի նաև սոցցանցերում, թե ոչ։ Ավականու անդամը հասարակական հիմունքներով աշխատանք է, եւ ըստ էության որևէ կաշկանդվածություն չկա, բայց այնուամենայնիվ յուրաքանչյուր մարդ իր մեջ պետք է գիտակցի եւ իր առաջ պատասխանատու լինի, նաեւ ինչու ոչ իր ընտրողի առաջ, ոչ թե ֆեյքերի առաջ, այլ իրական մարդկանց առաջ։ Այո, քաղաքապետին եւ քաղաքային թիմին իհարկե բոլորս հասկանում ենք ինչի արդյունքում եւ ում հովանավորությամբ հավաքեցին 81% շուրջ 81% ձայն, ես ընդունում եմ պարոն Մարությանին որպես քաղաքապետ, որովհետև ժողովուրդը իսկապես գնացել է ընտրության եւ ընտրել է քաղաքապետին մի շարք հանգամանքներ մի կողմ դնելով, բայց կարծում եմ նաեւ նրանք պետք է ունենան պատասխանատվություն, այսինքն այնպես չի, որ այս ամենաթողությունը նորմալ է, շատել որ ժողովուրդը ընտրել է, այս ամենաթողությունը նորմալ չէ, այո, այդ թափության կոչերը բոլորն են անում, բայց չգիտես ինչու որևէ մեկը չի հետևում դրան, նույն վիճակը համացանցում շարունակվում է, նույն վիճակը երկիրն այնքան քաղաքական է դարձել, ժողովուրդն այնքան քաղաքական է դարձել, որ օրինակ ես արդեն իմ մտերիմների շրջապատում, եթե ինչ որտեղ հյուրեմ կամ ընդհանրապես չեմ խոսում կամ փորձում եմ, որովհետեւ արդեն բոլորը դարձել են քաղաքական վերլուծաբան, բոլորն իրար հետ վիճում են, բոլորը ներգրաված են քաղաքական կամ քաղաքային թեմաների մեջ, եւ սկսած բժշկից, վերջածած, չգիտեմ,
կոշկակարով կամ բանկային համակարգի աշխատակցով բոլորը քաղաքագետ են դարձել։ Անդրադառնանք իրավական։ Ես սա խնդիր եմ։ Անդրադառնանք իրավական, մտնել իրավական համակարգին, հատուկ քնչական ծառայությունը մերժեց Դավիթ Խաշակյանի հաղորդումը, որ քաղաքապետը եւ փոխքաղաքապետը չարաշահել են իրենց լիազորությունները։ Ինչ կասեք այս մասին եւ ընդհանրապես, հա, այս գործի աղմուկի շուրջ դուք համակարծիք եք Դավիթ Խաշակյանի հետ, թե ոչ։ Իհարկե համակարծիք եմ, առիթ եմ ունեցել բազմաթիվ անգամներ եթերներով խոսել դրա մասին, եւ նաեւ խոսել ենք բազմաթիվ անգամներ մեր մտավախությունների մասին, որովհետեւ այսօր կենտրոնական իշխանությունը շատ ամուր կապերով փոխկապակցված է քաղաքային իշխանության հետ, եւ չմոռանալով մի շարք հանգամանքներ, որ օրինակ ԱԱՀ Բարձրաստիճան Պաշտոնյան այն շենքի կառուցապատողներից մեկն էր, ով վերջերս պարգևատրվեց, չմոռանանք այն հանգամանքը, որ ոստիկանության պետի ժամանակավոր պաշտոնակատարը պարոն Մարությանի մանկության ընկերն է, դա որևէ մեկը չի հերքում, չմոռանանք այն մասին, որ քնչական կոմիտեն եւս սերտ փոխկապակցված է թե կենտրոնական իշխանությունների հետ, թե քաղաքային իշխանությունների հետ։ Մենք ունենք այդ մտավախությունները, եւ այստեղ եւս մեկ անգամ ուզում եմ հիշել պարոն Բաբայանին, ով դատական քաշքշուկի մեջ է հայտնվել, անձնապես չեմ ճանաչում, բայց մամուլից իհարկե տեղեկացված եմ, որ դատական քաշքշուկի մեջ է հայտնվել երկոր ուշ շուտ դիմում մուտք անելու պատճառով, եթե այս իշխանությունների օրոք նույնիսկ այս ամենը չբացահայտվի, վաղը գալու են հաջորդ իշխանությունների եւ վարվելու են նույն այս իշխանությունների կերպ։ Այսինքն այդ հսկայական կեղծիքը թաքցնելն ուղղակի անհնար է եւ երկար չի տևի։ Տիկին Վարդանյան, երբ ենք ազատվելու մահվան վերելակներից եւ հուսահատության գազելներից, հա, ի վերջո դրա համար այս քաղաքային իշխանությունը դարձավ իշխանություն։ Այո, պատասխանատուն միանշանակություն է, որովհետեւ իրենք ծրագիր են ներկայացրել եւ պետք է գնան ըստ իրենց ծրագրի։ Նախորդ տարի 20 վերելակ, ինչպես գիտեք, պիլոտային ծրագրով փոխարինվեց, եւ վերջին նիստի ժամանակ, երբ քննարկում էին բյուջեն 20 թվականի եւ զարգացման ծրագիրը, պարոն Սարգսյանին, Հայկ Սարգսյանին, փոխքաղաքապետ, հարց ուղեցի, որ բազմաթիվ խոսակցություններ կան, այդ նաեւ մամուլի խոսնակներ հայտարարություն տարածել, որ 2020 թվականին փոխարինվելու են շուրջ 100 վերելակ, որտեղից ենք այդ գումարը վերցնելու։ 5-ամյա ծրագրում չկար այդ մասին։ Ոչ, ոչ 5-ամյա ծրագրում կար, ոչ էլ որևէ հոդված կար 2020 թվականի ծրագրում զարգացման, եւ պարոն Սարգսյանը բառացիորեն ցիտում եմ, ասեց, որ մենք ամեն կերպ փորձելու ենք դա անել եւ գումար ենք հայթայթելու։ Հիմա ես չգիտեմ ինչ ընդհանուր տեսլական ունեն, որ մտածում են, որ եւս 400 վերելակի գումար են հայթայթելու, որովհետեւ եթե այդ վերելակները իսկապես որակյալ են, ինչի հետ կապված, ես դեռևս կասկածներ ունեմ, որովհետեւ բազմաթիվ նամակներ եմ ստացել կապված վերելակների որակի հետ, եւ պետք է նաեւ հասկանալ, դա միայն խցիկներն են փոխարինվում, թե շարժիչը եւ ճոպանները, բազմաթիվ մտահոգություններ կան, եւ ես չգիտեմ իսկապես այդ գումարը ոնց է հայթայթվելու, երևի ընթացիկ ավելի բարձ կդառնա։ Ինչ վերաբերվում է տրանսպորտային ցանցին, այստեղ գիտեմ, որ Ասիական զարգացման բանկի հետ բանակցություններ են վարվում, եւ խոսքը գնում է մոտավոր 25 միլիոն ԱՄՆ դոլարի մասին, մոտավոր իմ տեղեկություններով, եւ այստեղ եւս ես չեմ պատկերացնում, ոնց է քաղաքային իշխանությունը կամ կենտրոնական իշխանությունը եւս այդքանով կամ ավելի մեծ գումարի չափսով մեծացնելու մեր արտաքին պարտքը։ Իմ տեսլականը քաղաքային տրանսպորտի հետ կապված հետեւյալն է։
հայտարարել է պետք մրցույթ, ներգրավել 2-3 մասնավոր օպերատոր, լինի մրցակցային դաշտ և իրականացվի մասնավորի միջոցով, այսինքն այդ համայնք մասնավոր խոսակցությունները, որ միշտ կուրս կծեցելով բարձրաձայնում են քաղաքային իշխանությունները, չկա, որովհետև մենք տեսնում ենք աղբահանությունը քաղաքային է, քաղաքային հիմնարկ է, բերել են արդեն կանաչապատումը քաղաքային, այսինքն ամեն ինչ քաղաքապետը բերում է անձամբ իր ենթակայության տակ, եթե քաղաքապետը, ես մի քանի անգամ ասել եմ, եթե քաղաքապետը չի կարողանում լեզու գտնի, կամք չունի լեզու գտնի իր կապալառուների հետ, դա դեռ չի նշանակում, որ համայնք մասնավոր համագործակցությունը սխալ է, աշխարհն այսօր գնում է համայնք մասնավորի, մենք գնում ենք դեպի սովետական միություն մեր վարկու բարկով, սա սխալ է, և տրանսպորտի հարցը միանշանակ ավելի արագ կլուծվեր, կկարգավորվեր ամբողջ ցանցի հարցը, ոչ թե չգիտեմ 50 կամ 100 ավտոբուս բերելով, ամբողջ ցանցի հարցը կկարգավորվեր իմ պատկերացրած տեսլականով, ամեն դեպքում կարելի էր դա գոնե որոշ ժամանակ քննարկել, ես չգիտեմ ինչ քննարկումներ են գնում ներսում, որովհետև դրանք ամբողջովին փակ են մեզ համար, և այդ նախադասությունը, որ մենք աշխատում ենք թափանցիկ, մի անգամ քաղաքապետը նիստի ժամանակ ասեց, որ մնացել է քաղաքապետարանի զուգարանները թափանցիկ լինեն, և այլն, և այլն, սիրում է համեմատականներ անել անտեղի, մենք որևէ տեղեկություններ չենք ունենում նախորդ, մենք այդ ամենը իմանում ենք մամուլից, ինչպես նաև իմացանք, որ օրինակ տրանսպորտային ցանցի նախագիծը պատրաստ է և գնացել է կառավարություն քննարկումներ են իրականացում, դա իմացանք ուղղակի մի չքնաղոր հարցազրույցի ժամանակ բանախոսներից մեկից։ Տիկին Վարդանյան, դուք նշեցիք, որ չգիտեք որտեղից են այդ գումարները հայթայթելու, սակայն Սամվել Ալեքսանյանը տեղյակ է, հա, որտեղից կարելի է հայթայթել, և ասաց, եթե գործերս լավ լինեն, ավտոբուսներ եմ գնելու, այսինքն կարելի ասել, որ այս իշխանության հույսը էլի Սամվել Ալեքսանյաններն են, այսպես ասած։ Պարոն Ալեքսանյանի ես սկսել եմ շատ լուրջ վերաբերվել, որովհետև պարոն Ալեքսանյանը նախկինում համարվում էր բոլորի կողմից, այդ նաև իշխանական թևի, այսօրվա իշխանական թևի կողմից համարվում էր օլիգարխ, այսօր պարոն Ալեքսանյանը համարվում է խոշոր գործարար, և ես սկսել եմ շատ լուրջ վերաբերվել պարոն Ալեքսանյանի յուրաքանչյուր ասածին, և այո, լուրջ եմ վերաբերվում նաև վերջին հարցազրույցին կամ վերջին նախադասությանը, որ լսեցինք պարոն Ալեքսանյանից ավտոբուսների հետ կապված, և այստեղ որևէ ծիծաղալու կամ լուրջ չվերաբերվելու բան չկա, որովհետև փաստը ցույց է տալիս, որ եթե պարոն Ալեքսանյանի կնոջ անունով ինքնակամ շինությունը օրինականացվում է, և շատ կարճ ժամանակ հետո պարոն Ալեքսանյանը քաղաքին նվիրում է 3 բեռնատար մեքենա, ինչքան էլ որ քաղաքային իշխանությունները ծաղրեն բոլորիս ասելով, որ դե բա մենք ինչ իմանանք Ալեքս Ընթոլդին կազմակերպությունը ումնա, հո պարոն Ալեքսանյանին չի կամ կարողա պարոն Ալեքսանյանինը, ինչքան է նմանատիպ մանիպուլյացիաներ անեն, դա արձանագրված փաստ է այլևս, ինչպես նաև շատ այլ Գագիկ Խաչատրյանի շենքի հետ կապված, չգիտեմ, Դավթաշենում կառուցվող շենքի հետ կապված, այդ մարդիկ կոնկրետ քաղաքից ինչ-որ բան վերցնելով նվիրատվություն են արել քաղաքին, այստեղ գործում է նույն Երևան հիմնադրամի մեխանիզմը, այսինքն մենք այն ժամանակ նաև իշխանական թևի, հիմնականում իշխանական թևի ավականու անդամների հետ, ովքեր այսօր ազգային ժողովի փոխոսնակ են, նախարարներ են, փոխվարչապետ, աշխատակազմի ղեկավար և այլն, մենք մշտապես մեր դժգոհություն ենք հայտնել և մտավախությունները Երևան հիմնադրամի հետ կապված, հիմա ինչ է փոխվել, այդ բոլոր հարցերում ուզում ուղղակիորեն ասել, ընկերներ, ինչ է փոխվել, այսինքն նախկինում դա նորմալ չէր, հիմա նորմալ է, բոլոր երևույթները, որ նախկինում համարել ենք մեր թիմով բոլորով աննորմալ, այսօր համարում են նորմալ, և մի բան էլ մեզ մեղադրում են նրանում, որ մենք դա համարում ենք աննորմալ, այստեղ մեզ մոտ մեր քաղաքական գիծը, մեր քաղաքային տնտեսության տեսլականը, մեր որևէ բանը չի փոխվել ելք խմբակցության ժամանակներից սկսած մինչ այսօր, մենք մեր գծից չենք շեղվել, այդ իրենք են իրենց գծից շեղվել, այս դեպքում ինչ շահեցինք և ինչ կորցրեցինք Տարոն Մարգարյանին փոխարինելով Հայկ Մարությանով։
Այստեղ չեմ ուզում անձնավորել Տաուն Մարգարյան, Հայկ Մարության, այստեղ ուզում եմ ոչ էլ քաղաքական թիմերից եմ ուզում խոսել, ուղղակի ուզում եմ խոսել պրոֆեսիոնալիզմից և պրոֆեսիոնալիզմի բացակայությունից, որովհետև նախկին իշխանությունների ժամանակ քաղաքապետարանում կային շատ և շատ անհամատեղելի պաշտոնին, օրինակ վարչության պետեր կամ փոխքաղաքապետեր, օրինակ, և կային շատ և շատ ավելի լավերը, այսինքն այն ժամանակ մենք տեսնում էինք հստակ աշխատանք, հստակ օրինակ բյուջեի նախագիծը մեզ չէր ներկայացվում, ինչ-որ փնթի հաշվարկների տեսքով բյուջեի քննարկումները լինում էին շատ ավելի լուրջ քննարկումներ, շատ ավելի կոնստրուկտիվ քննարկումներ եւ այլն եւ այլն։ Հիմա այդ ամեն ինչը շատ ավելի ամենաթողության մակարդակի եւ տենց վերում դնում են, ուզում եք նայեք, հարցունեք, տվեք, չէ՞ մենք գնացինք ինչ-որ լուրջ զեկույցներ եւ այլն եւ այլն, բացակայում են, բացակայում են։ Ինչ վերաբերվում է քաղաքին, քաղաքն այսօր ունի ընտրված քաղաքապետ, քաղաքն ունի ընտրված քաղաքապետ, և ինչի ինչ որտեղ չեն կարողանում պահանջենք նախկին իշխանություններից, ավելի ճիշտ պահանջում էինք, բայց ըստ էության բոլորս էլ բարձրաձայնում էինք, որ որոշակիորեն ընտրակաշարքներով կամ ընտրակեղծ արարությամբ ընտրված իշխանություններ են, հիմա իշխանությունը լեգիտիմ է, ավելի քան լեգիտիմ է, և այո, մենք պետք է պահանջենք, այո, քաղաքապետը ստացել է 81% վստահության քվե, և այո, յուրաքանչյուր քաղաքացի պետք է պահանջի։ Արտահայտությունները, բանախկինում ինչի՞ չէիք խոսում, բանախկինում ձեզ դուր էր գալի, ընկերներ, լսեք, նախկինում մենք ինչով ենք զբաղվել, ինչքան ենք խոսել, և եթե ուղղակիորեն դուք դա չեք ուզում տեսնել կամ ձեզ դա որոշակի ձեռնտուչի, դա դեռ չի նշանակում, որ մենք չենք խոսել։ Այստեղ նույնպես եմ ասում, խնդիրը անձնավորված չէ, խնդիրը քաղաքապետի աթոռն է, և անձը, ով նստած է քաղաքապետի աթոռին, կլինի դա Պողոս Պողոսյանը, կլինի դա Մարտիրոս Մարտիրոսյանը, Տարոն Մարգարյանը, թե Հայկ Մարությանը, այստեղ էական տարբերություն չկա, քաղաքին պետք է լուրջ քաղաքապետ, կոնստրուկտիվ քաղաքապետ, և հստակ խոսք ձևակերպող և հստակ գործով զբաղվող քաղաքապետ, ոչ թե որոշակի մանիպուլյացիաներ անող և ժողովրդի բաց ներվի վրա խաղացող քաղաքապետ։ Որպես երևանցիներ, երբ ենք պահանջելու, որպիսի ևս մի խոստում իրականանա և ունենանք նոր մետրոյի կայան, ինչը Արթուր Մեսյանը շատ վստահ նշում էր։ Պարոն Մեսյանը, ամենայն հարգանքով պարոն Մեսյանին, շուրջ տարի ու կես առաջ ևս վստահ նշում էր, որ լինելու է մետրոյի կայարան, և մի չքնաղոր մենք իմացանք, որ այդ կայարանը չի լինելու, դե ներդրողը գնաց, բայց հենց մեզ մեղադրում էին, որ մենք չենք հավատում, որ մետրոյի կայարան է լինելու, մենք այս ազգի թշնամին էինք այդ պայտրությամբ, և այլ և այլ, որովհետև որևէ հստակ հաշվարկ չկար, հիմա ևս առանձնապես որևէ բան չկա, գիտենք, որ կա ինչ-որ ներդրող, և կառուցելու է մետրոյի կայարան։ Սա բավականին թանկարժեք հաճույք է, բավականին թանկարժեք հաճույք է, բայց սա իհարկե իմ անձնական սուբյեկտիվ կարծիքն է, ես կարծում եմ, որ պետք է գումար ունենալու դեպքում պետք է առաջնային զբաղվել քաղաքային տրանսպորտով, ոչ թե մեկ կայարան բացել և պոպուլիզմով զբաղվել, որ մենք բացեցինք կայարան։ Իհարկե ես դրան էլ չեմ հավատում այս պայտրությամբ, որ բացվելու է, իդեպ հնգամյա զարգացման ծրագրում մի շատ հետաքրքիր կետ կա, կայարանի և Ռասիա կինոթատրոնի արանքում ընկած ինչ-որ հատված կա, որտեղ կարող են կառուցել մետրոյի կայարան, մետրոյի կայարան ասված է, այսինքն ոչ ռելսերի խնդիր կա, որևէ բանի խնդիր չկա, խնդիր կա հարթակի, որ մարդիկ բարձրանան կանգնեն այդտեղ, և խնդիր կա տանիքի, ծածկի, թե դա կլինի փակ, թե դա կլինի բաց, դա արդեն էական չի, և ես կարծում եմ, որ 2-3 տարի հետո, որովհետև դա առանձնապես իրեն ծախ չի ընդհատվում, այսինքն փորելու բան չկա, նոր էլ սեր գցելու բան չկա, որ մի 1-2 տարի, 3 տարի հետո ուղղակի քաղաքապետը հպարտ կկանգնի և կասի, որ մենք բացեցինք մետրոյի կայարան, անունը մետրոյի կայարան է, անունը նոր կայարան է,
Եվ դրա տակ ամեն ինչը փաթեթավոր են։ Ես այդ խոսակցություններին չեմ հավատում լիովին, ամբողջովին, որովհետև աչքի տակ ունեցել եմ շատ ու շատ չեղարկված ծրագրեր, ինչպիսին օրինակ Արշակունյաց Գարեգին Նժդե այդ հանգույցն էր, որ պետք է կառուցվեր էստակադան, որը եւ ինչպես գիտեք, չեղարկվել է եւ չի է լինելու, բայց այն ժամանակ նույն պաթոսով նկարներ էին տեղադրում, էլի մեզ մեղադրում էին, ինչին մենք շատ կողմ էինք, որ կա էստակադա է լինելու, էապես բեռնաթափվելու է Արշակունյաց Գարեգին Նժդե այդ հանգույցը եւ այլն եւ այլն։ Անցավ 1 տարի եւ մենք ուղղակիորեն իմացանք, որ դա չի լինել։ Քանի որ այս տարվա ձեր առաջին հարցազրույցն է, նաեւ պիտի անդրադառնամ Ամանորի իրադարձություններին, հա, այն միլիոնները, որ ծախսվեց, որքանով արդարացվեցին ձեր գնահատմամբ եւ որքանով էր այդ սպասված Ամանորը Երևանցիների համար։ Ես ի սկզբանե երևի տեղյակեք, որ դեմ եմ եղել այդ չափ գումարի պաշտպանը եւ իրապես չեմ հասկացել այդ գումարը ինչի վրա է պաշտվելու։ Ամեն դեպքում հասարակությունը եւս տալիս է իր գնահատականը եւ այստեղ չեմ ուզում հիմնականում մեղադրել քաղաքապետարանին, որովհետեւ այդ բյուջեի մի ահռելի մաս տրամադրել էր կառավարությունը, երևի թե այդ ամենը կազմակերպված էր պարոն Փաշինյանի հրապարակում Ամանոր շնորհավորելու հետ կապված, որովհետև դրանից հետո եղավ Պրեկովիչի համերգը, որը գիտեմ, որ լավ է անցել, բայց նաև Հանրապետության հրապարակը կիսով չափ դատարկ է եղել, և դա այն չէ, ինչ կարող ես պարտադրել հայ տեսակին, հայ ընտանիքին, որ իր ընտանիքը թողնի եւ իշնի Հանրապետության հրապարակ, օրինակ հոդոկ ուտելու, չեմ ուզում այդպես մանր բաների անդրադառնալ, բայց ես լինելով այս հարցում պեսիմիստ, ես հասկացա, որ ամեն ինչ անցել է շատ ավելի վատ, քան նույնիսկ ես էի սպասում։ Բայց այստեղ եւս մեկ անգամ ասում եմ, առանձնապես չեմ տեսնում քաղաքապետարանի մեղքը, որովհետեւ ես ամիսների ընթացքում տեսել եմ, ինչպես է աշխատել պարոն Վիրավյանը, փոխքաղաքապետը, մշակույթի վարչության պետը եւ այդ թիմը։ Սա ես գնահատում եմ միանշանակ, գնահատում եմ եւ շնորհակալ եմ աշխատանքի համար, բայց այն ինչ ունեցանք արդյունքում, դա ոչինչ էր այդ ահռելի գումարների հետ կապված։ Իսկապես ոչինչ էր եւ դա միայն իմ կարծիքը չի, թե Ամանորից առաջ շատ շատերն էին ոգևորությամբ սպասում, Ամանորից հետո ես որևէ ոգևորություն այս հարցի հետ չտեսա։ Տիկին Վարդանյան, անընդհատ փորձում ենք վերկանգնել, չմանրանալ եւ այլն եւ այլն, բայց ընդդիմախոսների քննադատության դիպատասխան արդեն այն մակարդակին ենք ասել, որ իմ քայլը խմբակցության падգամավորը հենց իր թիմակից կին падգամավորին ասում է ամուսնացիր կանցնի։ Տարեվերջին նաև հայտնի դարձավ, որ դուք մերժել եք, հա, ձեր փեսացուների առաջարկները եւ այլն եւ այլն։ Առհասարակ որքանով էր կոռեկտ նման մակարդակի արդեն հասնելը падգամավորների եւ այլն եւ այլն, եւ կին քաղաքական գործչի հասցեին այսպես արտահայտվել։ Ցավոք, կին քաղաքական գործիչները մեր իրականությունում, մեր իրողությունում շատ-շատ ավելի խոցելի են, շատ ավելի խոցելի են եւ կնոջն ավելի թեթև են վիրավորում տղամարդիկ, կան կվիրավորեին տղամարդուն, եւ այդ միջադեպի հետ կապված, եթե չլիներ Տիկին Սոֆյան, լիներ տղամարդ, վստահաբար դիմացինը իրեն չէր էլ կարող թույլ տալ նման բան արտահայտվել։ Սա իհարկե շատ նյարդայնացնող եւ զայրացնող է, որովհետեւ միևնույն է, այդ խտրականությունը դեռևս կա մեր հասարակության մեջ, եւ դա նաեւ ես անձամբ ինձ վրա եմ զգում եւ շոշափում, որովհետեւ նույն բանը, ինչ ես ասում եմ ամբիոնից, շատ ավելի խոցելի է ընդունվում, կամ գնատուն ճաշ եփիր, կամ ամուսնացի գնանք մենք քեզանից պրծնենք եւ այլ նման մեկնաբանություններ են լինում, եւ
Ինչ վերաբերվում է Տիկին Հովսեփյանի միջադեպին, ես շատ լավ ճանաչում եմ Տիկին Հովսեփյանին, գիտեմ, որ շատ պինդ տեսակ է, և կարծում եմ, որ Տիկին Հովսեփյանը ուղղակիորեն ծիծաղել է այդ արտահայտության վրա, և կարծում եմ, որ դիմացին միանշանակ չպետք է իրեն նման բան թույլ տար, ինչպես և չպետք է թույլ տան շատ շատերը, թե հասարակության մեջ, թե քաղաքականությամբ զբաղվող, բայց իսկապես դժվար է լինել կին քաղաքական գործիչ, որովհետև սովորաբար փորձում են տանել անձնական դաշտ, սովորաբար փորձում են հիմնականում շեշտը դնել արտաքինին, կամ չգիտեմ, լանջը էլի բաց է, կամ շուրտ ներքի գույնը կսողը ինչ ելույթ կարող է ունենալ, կամ չգիտեմ, ասենց ամենաչնչին նյուանսներից բռնած փորձում են սեղմել, ցավեցնել եւ այլն, բայց կինը, ով մուտք է գործում քաղաքականություն, իհարկե պետք է պատրաստ լինի այդ ամենին, ես առաջին անգամ այս ամենի հետ բախվել եմ երբ Տարոն Մարգարյանը հրաժարական տվեց և համացանցում մինչ այսօր անհասկանալի գոնե ինձ համար նյութեր սկսեցին տարածվել և եփվել այդ ամենը, որ Երևանը կունենա կին քաղաքական գործիչ, դա կլինի թե Հիմնա Վարդանյանը, այդ ժամանակ նույնիսկ իմ 30-ը չէր բոլորել, այսինքն ես նույնիսկ տարիքով չէի համապատասխանում, բայց այդ մեկ շաբաթվա 10 օրվա ընթացքում ես այնպիսի բաների միջով անցա, ես շնորհակալ եմ եւ գովաբանական խոսքերի համար, եւ շնորհակալ եմ, մեծ շնորհակալություն եմ հայտնում այն մեկնաբանություններին, որով փորձում էին ինձ ցավեցնել կամ որոշակիորեն ճնշել եւ այլն, որովհետեւ դրա արդյունքում ես ավելի ուժեղ դարձա ու հիմա ուղղակիորեն ժպտում եմ այն տեսակի վրա, այդտեղ ինքնաբավության խնդիր կա, որովհետև ես չեմ պատկերացնում ինքնաբավ կինը մտնի համացանց եւ այլ կնոջ հասցեին, ինչ որ անձնական վիրավորանքներից սկսած մինչեւ արտաքին, ես ուղղակի խճում եմ նրանց եւ ամենևին դա մեծամտություն չլինի, բայց ես կարծում եմ, որ նմանատիպ մեկնաբանություններ անող, մանավանդ եթե դա կանայք են, էլ չեմ խոսում իհարկե տղամարդկանց մասին, դա ընդհանրապես ինձ համար աբսուրդային ժանրից է, բայց եթե կանայք են, ես ուղղակիորեն խճում եմ նրանց եւ ասում եմ, ոչինչ, դա ես ցենց եմ ստացվել, դուք էլ ցենց, ես մեղավոր չեմ դրա համար։ Ասում են լավ քաղաքական ուժը հենց ընտրությունների հաջորդ օրվանից սկսում է նախապատրաստվել հաջորդ ընտրություններին։ Հանրապետությունը ըստ էության կամուրջները նախայրեց քաղաքացիական պայմանագրի հետ, հիմա կարծես թե Լուսավոր Հայաստանի, դուք արդեն քաղաքական թիմում քննարկում եք, թե հետագայում ինչ չեք անելու։ Ի վերջո պրծնելու են ձեզանից քաղաքային իշխանությունը կամ քաղաքական դաշտը, թե կարողանալու ավելի ուժեղանալ։ Դա վստահաբար ոչ։ Ի սկզբանե այստեղ մի փոքր ուղում անեմ, եթե թույլ կտաք, կամուրջներ այրելու խնդիր չի եղել, այսինքն գուսակցությունը նստել են, զրուցել են, որոշել են բաժանվել ինչ որ հարցերի շուրջ չգալով ընդհանուր հայտարարի։ Սա քաղաքականության մեջ բնական process-ներ են եւ անխուսափելի process-ներ են, բարբերաբար բոլոր գուսակցությունների հետ լինում են նման օրինակ իրավիճակներ, դա չի կարելի մեկնաբանել որպես հարաբերությունները խզել։ Այնուամենայնիվ մենք աշխատում ենք կուսակցությունում, մենք աշխատում ենք քաղաքացիների հետ, մենք աշխատում ենք անհատապես, եւ արդյունքը այնուամենայնիվ գնահատում է քաղաքացին։ Արդյունքը գնահատում է քաղաքացին։ Մեզ շատերը մեղադրում են իշխանություններին կոշտ չքննադատելու մեջ, իշխանական թևին հարող շատ կուսակցություններ կամ անհատներ մեղադրում են հակառակի մեջ եւ այլն։ Մենք մեր հստակ դիրքորոշումներն ունենք հստակ հարցերի հետ կապված, եւ այնպես չի, որ դա միաձայն է որոշվում, միանձնյա է որոշվում, իսկ քաղաքային իշխանության մասով, կոնկրետ օրինակ իմ աշխատանքի մասով, պարոն Սարգսյանը երբևէ խնդիր չի տեսել, կամ այստեղ շատ խոսացիր, այստեղ քիչ խոսացիր, շատ ավելի պինդ պետք է քննադատեիր, կամ այստեղ շատ ավելի մեղմ պետք է լինեիր, այսինքն կա որոշակի անկախություն, եւ ես հուսով եմ, որ այդ անկախությունն արդարացնում եմ,
Մնացածը արդեն ավելի գլոբալ դաշինքների եւ այլն պլաններ չկա։ Այս պահին քննարկումներ ոչ չկան, ամեն մեկս մեր աշխատանքով ենք զբաղված, ընդհանուր քաղաքական իրավիճակային քննարկումներ ենք անում եւ այլն։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Շնորհակալ եմ։ Մենք սիրում ենք այս գարեջուրը։